Ֆորտունա եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Հարտակարգ դեպք է գրանցվել Լոռու մարզում, մարզի Սպիտակ քաղաքում 12 քաղաքացի թունավորվել է, ինչն է եղել թունավորման պատճառը։ Բոլոր հնարավոր մանրամասներն իմ գործընկերոջ տեսանյութում։ Լոռու մարզում 12 ուժածով թունավորման դեպք է գրանցվել Լուրբաթ օրը, Սպիտակի բժշկական կենտրոն են տեղափոխվել 2 շաբաթ օրը 9, իսկ Կիրակի 1 հիվանդ, որոնց վիճակը ընդունման պահին գնահատվել է միջին ծանր և ծանր։ Լուսինե Կուրղինյանը մեկն է այն 12 սպիտակցիներից, ով թունավորվել է Արաքսնդի կետից գնված շարումայից։ Նախ գլխապտույտ է ունեցել, որից հետո սրտխառնոց։ Ռոպեներ անց նույն ախտանիշներն են նկատվել երեխաների մոտ, բայց նրանց հիվանդանոց են տեղափոխել այն գիտակից վիճակում։ Գլխապտույտ, սրտխառնոց, թուլություն ու տեղափոխվեցինք Սպիտակի բժշկական կենտրոն։ 5 հոգով ենք երե, ամենավատը Արմեններ, հետո մեկը Ալվարտիկը, իրանք անգիտակից էին, որ տեղափոխեցինք հիվանդանոց։ Առաջինը Արմենը սավատացել, հետատվել, փորիկն է գնացել, թուլացել է, անգիտակից վիճակում տեղափոխվել է Սպիտակի բժշկական կենտրոն, շատ ծանր վիճակում։ Եղել է խոզի մսով, եղել է հավի։ Եթե սոուսից լիներ, հաստատ խոզի մսով օգտվողներն է կվատանան։ Վատ զգացողները հիմնականում հավի մսով շաուրմայից են վատացել։ Հետազոտվեցին բոլոր աշխատակիցները, ովքեր աշխատում էին, լվացուկներ վերցվեցին մակերեսներից, սննդամթերքից նմուշներ վերցրեցինք և բոլոր կազմակերպությունների հետ միասին հետազոտություններ կատարեցինք նաև հիվանդանոցում։ Հիվանդներին ուսումնասիրեցինք, համաճարակաբանական հետազոտության պարզվեց, որ բոլոր հիվանդները կերել էին շաուրմա հավի մսից։ Հիվանդանոց տեղափոխվելուն պես հիվանդներին անմիջապես ցուցաբերվել է բժշկական օգնություն։ Թունավորման ախտանշաններով բժշկի դիմաց բոլոր քաղաքացիները հոսպիտալացվել են։ Հիվանդներից 3-ը, 2 անչափահաս երեխան և մայրը տեղափոխվել են Վանաձոր։ Ինֆեկցիոն հիվանդանոց տեղափոխվելու պատճառը ըստ բժիշկների եղել է լրացուցիչ հետազոտություններ անցկացնելու անհրաժեշտությունը։ Միջին ծառության և ծանր, որոնց 2-ը երեխա էին, որպեսզի ավելի մասնագիտական բուժում լինի, երեխաներ են վերջիվերջո։ Դրա համար 2 երեխային և երեխաներից մեկի մորը տեղափոխեցինք Վանաձոր, մնացած 8-ը մեր մոտ էին, դեռ մեկն էլ ավելացավ, 9-ը մեր մոտ։ Լոռու մարզի հիվանդությունների վերացման և կանխարգելման կենտրոնը դեպքի մասին իմացել է ժամեր անց։ Կենտրոնի բժիշկները տնօրենի գլխավորությամբ մեկնել են Սպիտակ, որտեղ պարզ է դարձել, որ բոլոր թունավորվածները օգտվել են Արաքսնդի կետից։ Կատարվել են հետազոտություններ, որոնք ներկայումս շարունակվում են։ Կենտրոնի աշխատակիցների հետ են եղել նաև սննդի անվտանգության տեսչության աշխատակիցները, ովքեր ժամանակավորապես դադարեցրել են Արաքսնդի տրամադրման աշխատանքը։ Ծառայությունը տեղեկացրել է նաև, որ այդ կետի գործողությունը բարձր ռիսկային է համարվել մինչև այս դեպքը, և տնտեսվարողն ընդգրկվել էր 2017 թվականի ստուգումների տարեկան ծրագրում։ Հետազոտություններ կատարեցինք, հիվանդների վիճակը բավարար է այս պահին, ստաֆիլակոկ նախնական ախտորոշումով արդեն իսկ հիվանդների մոտ հայտնաբերվել է ստաֆիլակոկ, ստաֆիլակոկային տոքսիկոինֆեկցիա։ Սկզբում շատ վատ էի զգում, շատ թույլ երեխաներն էլ, բայց ստեղի բուժումներից հետո շատ լավ ենք։ Այսօր շատ լավ ազգացել իրան, շատ առույգ, ակտիվ, կերելա, խմելա, ամեն ինչ նորմալ է, դուրս գրելը երևի բժիշկները կասեն։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնից տեղեկացրին նաև, որ հետազոտությունների պատասխանները հայտնի կդառնան փետրվարի 1-ին, ինչ վերաբերում է նման հաստատություններում անվտանգության նորմերի պահպանմանը, սննդի անվտանգության տեսչության Լոռու մարզային կենտրոնից տեղեկացրին, որ կատարվելու են հետազոտություններ նման դեպքերի կիրառման ռիսկը կանխելու նպատակով։ Վաշե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Վանաձոր 31-րդ նախադպրոցական ուսումնական հաստատությունում նշվել է հայոց բանակի 25-ամյա տարեդարձը, ներկա եղել նաև քառորյա պատերազմի մասնակից հերոսների ընտանիքները, ներկա եղել նաև մարզի ղեկավարը։ Վանաձորի թիվ 31 մանկապարտեզումը մարզի ղեկավարը, այստեղ նախորդ տարի բարելավվել են պայմանները, նախադպրոցական ուսումնական հաստատությունն արդեն վերանորոգված խոհանոց ու սենյակներ ունի։ Մարզպետ Նալբանդյանը շրջեց հաստատությունով, ծանոթացավ ստեղծված պայմաններին ու հնարավորություններին։ 2016 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն նախադպրոցական հիմնարկ մրցույթի հաղթող մանկապարտեզը համալրվել է նաև մարզական գույքով։ Արթուր Նալբանդյանը լսեց նաև խնդիրները խոստանալով ուշադրության տակ պահել և հնարավորության դեպքում աջակից լինել։ Մարզպետը նաև զրուցեց մանկապարտեզի սաների հետ։ Այո։
Իսկ արդեն դահլիճում ավագ խմբի երեխաները հյուրերին պատրաստվում են դիմավորել հայրենասիրական երգ ու պարով, ի ցույց դնել իրենց սերը հայրենիքի, հայ զինվորի հանդեպ։ Բանակի 25-ամյա տարեդարձն են նշում այս հարկի տակ։ Այս փոքրիկների շուրթերով է հնչում Նժդեհյան խոսքերը, հայավանդական պարնը հյուսվում նրան ձեռքերով ու մանկական անկեղծության աղոթքը հայրենի երկրի խաղաղության համար։ Կռը 6 տարեկան է, ասում է, լավ էին երգում իր հասակակիցները, նրանց արտասանած բանաստեղծություններն ինքն էլ գիտի, նաև որ հայրենիքը թանկ է։ Չի սպասում հարցնեմ, թե ով է իրեն սովորեցրել այդ բանաստեղծությունները, միանգամից մատնացույց է անում մորեղբոր նկարը, 6-ամյա Գոռ Աբրիլյան քառորյա պատերազմի հերոս, Հայկ Մինասյանի քրոջ տղան եմ։ Պետք է մեծանամ, զինվոր դառնամ, որ հայրենին ինքը պաշտպանեմ։ Քառորյա պատերազմի հերոս մասնակիցների ընտանիքները, հարազատները ևս ներկա են միջոցառմանը։ Ամեն անգամ հայրենիքի մասին խոսք լսելիս պապային եմ հիշում, երբ պարտանում եմ անսահման։ Հենց անմեղ շուրթերից նման խոսքեր լսել, հայրենասիրության խոսքեր լսել, զգացմունքային շատ հաճելի էր։ Մարզի ղեկավարը խոստովանում է, հնարավոր չէ չհուզվել, երբ փոքրիկներն են խոսում հայրենիքի ու նրա թանկ պաշտպանության մասին։ Պետք է հենց նախադպրոցական ուսումնական հաստատություններից սկսվի երեխաների ռազմահայրենասիրական ճիշտ դաստիարակություն, եւ այս փոքրիկ միջոցառումը հենց դրա վառապացույցն էր, եւ սա մի փոքրիկ դաս էր փոքրերի եւ մեծերի համար, թե ինչպես պետք է սիրել քո հայրենիքը, ինչպես պետք է կայացնես քո բանակը։ Շատ եմ կարևորում նման միջոցառումները։ Ներկաները եւս մեկ անգամ շնորհավորեցին միմյանց հայոց բանակի 25-ամյա տարեդարձի կապակցությամբ եւ հնչեց գլխավոր մաղթանքը՝ խաղություն հայոց սահմաններում։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լեռու մարզպետարանի բոլոր ստորաբաժանումները շարունակում են ներկայացնել այն մասին, թե ինչ են արել ու ինչպես են աշխատել 2016 թվականին։ Հերթն այս անգամ Լեռու մարզպետարանի քաղաքաշինության վարչությանն է։ Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան որոշմամբ Լեռու մարզպետարանին հատկացվել է 133 միլիարդ 158 միլիոն 4 հազար դրամ, որից Ճոճկան համայնքի մշակույթի տան հիմնանորոգման համար ևս հատկացումներ են արվել։ Վանաձորի գյուղատնտեսական պետական քոլեջի հիմնանորոգումը, Մեծ Բառնի գյուղի մանկապարտեզի շենքի կառուցման համար ևս հատկացումներ արվել են։ Բոլոր շինարական աշխատանքները ավարտված են կառավարության որոշմամբ, նաև մարզպետարանին հատկացված այլ միջոցներով վերանորոգվել է Թումանյան համայնքի Թումանյան քաղաքի մանկապարտեզի շենքը, երրորդ փողոցի նոր միկրոշրջանի թիվ 4 բազմաբնակարան շենքի տանիքը։ Քաղաքաշինության վարչությունը մուտքագրվել քաղաքաշինական բնակավարին առնչվող իրավաբանական ու ֆիզիկական անձանցից ստացված գրություններ ու դիմումներ, որոնք ուսումնասիրվել են, տրվել են համապատասխան լուծումներ։ Անհրաժեշտության դեպքում նաև համայնքի ղեկավարներին առաջարկվել է կարգավորել դիմումներում բարձրացված վիճահարույց հարցերը։ Հայաստանի տնտեսական զարգացման հիմնադրամ ծրագրով էլ նախատեսված է իրականացնել շուրջ 3.5 միլիարդ դրամի շինարական աշխատանք Ալավերդու մանկապատանեկան մարզադպրոցին Բշամարտի դահլիճի հիմնանորոգման, Ալավերդու թիվ 4 դպրոցի Աղթալայի թիվ 2 դպրոցի հիմնանորոգման համար 198 միլիոն դրամ։ Նաև Ստեփանավանի բժշկական կենտրոնի համաբուժանի հիմնանորոգման, ինչպես նաև Գյուլագարակի մանկապարտեզի կառուցման, Լերմոնտովոյ մանկապարտեզի վերանորոգման, Վանաձորի թիվ 11 մանկապարտեզի վերանորոգման, Կատնարատի դպրոցի շենքի հիմնանորոգման, Վանաձորի թիվ 7 դպրոցի կառուցման համար։ 2016 թվականին քաղաքաշինության, տրանսպորտի եւ ճանապարհաշինության, ջրամատակարարման, գազաֆիկացման եւ էլեկտրաէներգիա ոլորտում մարզում նախատեսված 25 միլիարդ 946 միլիոն դրամից իրականացվել է շուրջ 8 միլիարդ 874.3 միլիոն դրամի շինարական աշխատանքներ։ Այդ թվում քաղաքաշինության ոլորտում նախատեսված 8 միլիարդ 270 ամբողջ 9 միլիոն դրամից փաստացի իրականացվել է 3 միլիարդ 873.2 միլիարդ շինարական աշխատանքներ։ Ըստ ֆինանսավորման աղբյուրների, ուրեմն Հ պետական բյուջեի ֆինանսավորման 1 միլիարդ 231.9 միլիոն դրամի, որից ՀՀ կառավարության առընթեր քաղաքաշինության պետական կոմիտեի կողմից 1 միլիարդ 30 միլիոն, Հայաստան Հանրապետության մշակույթի նախարարություն 62.4 միլիոն, կրթության եւ գիտության նախարարություն 95 միլիոն դրամ, Լեռու մարզպետարան 44.5 միլիոն դրամ եւ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի կողմից 142 միլիոն դրամ։
Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ համայնքներում պատշաճ չեն ապահովում շենքերի ու շինությունների մաչելիությունը բնակության սակավարշ աշխմբերի համար։ Շրջաբերական գրությունով առաջարկվել է համայնքների ղեկավարներին հատուկ ուշադրություն դարձնել եւ հսկողության տակ պահել վերնշված խնդիրը։ Լոռու մարզպետի հանձնարարականով էլ վարչության աշխատակիցների կողմից այցեր ուսումնասիրություններ են իրականացվել միջպետական ու հանրապետական նշանակություն ունեցող ավտոմոբիլային ճանապարհներին հարող տարածքներում հոխատկացումների ու կառուցվող շինությունների օրինականությունը ստուգելու նպատակով։ Հայտնաբերվել է ու կասեցվել է մեկ ինքնակամ շինություն Մղարտ համայնքի վարչական տարածքում, որի համար համայնքի ղեկավարին առաջարկվել է ձեռնարկել համապատասխան միջոցառում։ Վարչության կողմից պարբերաբար կատարվել են ուսումնասիրություններ պետբյուջեից Լոռու մարզպետանին հատկացված միջոցներով իրականացվող շինարական աշխատանքների ընթացքի ու որակի, ինչպես նաև պայմանագրային պարտավորությունների կատարման ապահովման համար, նշեց Ջանազյանը։ Ախտանության գործընթացը վերահսկելու եւ պատշաճ մակարդակի հասնելու նպատակով նախատեսում ենք ժամանակ առ ժամանակ մարզի գյուղական համայնքներ գործուղել քաղաքաշինության եւ ֆինանսական վարչության մեր մասնագետներին համայնքների ղեկավարների հետ քննարկելու և ախտանության առավել արդյունավետ տարբերակներ գտնելու համար։ Ավարտվել ուսահագործման են հանձնվել Ագարակոծ ունեն 6 ավտոճանապարհի 39.6 կիլոմետր երկարությամբ ճանապարհահատվածը, ինչպես նաև Հարակից գյուղերի հետ կապող և գյուղամիջյան ճանապարհները։ Պետբյուջեի միջոցներով իրականացված աշխատանքները ևս բարեհաջող ավարտ են ունեցել, այդ թվում ավարտվել ուսահագործման է հանձնվել M3 Մարգարա-Վանաձոր Տաշիր Վրաստանի սահման միջպետական ճանապարհը։ Ընթացքի մեջ են նաև Տաշիր քաղաքի Կրուպսկայա փողոցի կամրջի վերանորոգման աշխատանքները 2016-ին կատարվել են 22 միլիոն դրամի աշխատանքներ, 2017-ի աշխատանքներ իրականացնելու համար պետբյուջեով նախատեսվել է 24 միլիոն դրամ։ Մարզպետանին հատկացված միջոցներով իրականացվել են մարզային նշանակության ավտոճանապարհների պահպանում ու շահագործում 75 միլիոն դրամ ընդհանուր արժեքով, որից մեռային պահպանության համար նախատեսված գումարը 30 միլիոն դրամ է կազմում, ընդհանուր պահպանման համար էլ 45 միլիոն դրամ։ Ընթացքի մեջ են M6 Վանաձորալավերդի Վրաստանի սահման միջպետական ավտոճանապարհի առաջին փուլով նախատեսված հիմնանորոգման աշխատանքները, որոնց ընդհանուր արժեքը կազմում է 15.8 միլիարդ դրամ։ 2016-ին կատարվել է 3 միլիարդ դրամի աշխատանքներ։ Առաջին փուլով վերանորոգվող հատվածի ընդհանուր երկարությունը կազմում է 38.45 կիլոմետր։ Երկրորդ փուլով նախատեսված ճանապարհահատվածի երկարությունը կազմում է 52.7 կիլոմետր։ Փաթեթը հավանության է արժանացել Ասիական զարգացման բանկի կողմից և ներկայումս կատարվում են մրցութային գործընթացի հետ կապված նախապատրաստական աշխատանքներ։ Հունվարի 1-ի դրությամբ մարզում առկա է գազաֆիկացված 83 և չգազաֆիկացված 24 համայնք։ Մարզպետը նաև մի շարք հանձնարարականներ տվեց ընթացիկ տարում խստորեն վերահսկել համայնքներում իրականացվող քաղաքաշինական ծրագրերում համայնքների կողմից կատարվելիք ներդրումային հնարավորությունները, հետևողական լինել նաև համայնքների կողմից շնարական թույլտվությունների ու ավարտական ակտերի ստորագրմանը։ Այս տարվա հենց սկզբից մենք պայմանավորվել ենք, որ պետք է գնանք համայնքներ, կաբինետներից դիմել ենք փոքր դուրս գալ ու գնալ համայնքում համայնքային ծառայողների հետ քաղաքաշինության ոլորտին վերաբերվող ցանկացած հարցեր ընդունել, ոչ թե սпасել վարչական ստուգումից, որ մենք կարող ենք վերաբերվում բոլորի։ Հաշվետվությանը ներկաները նաև հանդես եկան հարցերով, Արմեն Ջանազյանը տվեց սպառիչ պատասխաններ, իսկ Արթուր Նալբանդյանը հաշվետվությունը գնահատեց բավարար։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Հայոց բանակի կազմավորման 25-րդ տարեդարձի նվիրված միջոցառում էլ կազմակերպվել էր Լոռու մարզի Գյուլակարակ համայնքում։ Ռեպորտաժը ներկայացնում է Հերմինե Յավերյանը։ Գյուլագարակի մշակույթի տանը տոնական տրամադրություն էր։ Համայնքապետարանի ու Գյուլագարակի միջնակարգ դպրոցի ջանքերով կազմակերպվել էր ցերեկույթ նվիրված ինվաձ ուշարի կազմավորման 25-ամյակին։ Միջոցառումը նախորդեց տարածաշրջանի հոգևոր հովիվը, ապա համայնքի ղեկավարի հորդորով 1 րոպե լռությամբ հարգեցին զոհված ինձարայողների հիշատակը։ Thank you.
Այնուհետև մեկնարկեց հանդիսավոր մասը, հիշեցին ու հարգեցին ապրիլյան քարորիայում ընկած հերոսներին, բանաստեղծություններ ու երգեր ծոնեցին հայրենիքի պաշտպաններին ու հայոց բանակին։ Դպրոցի սաները նաև ներկայացրին բեմականացումներ։ Այ մամ, ես քեզ ցածրում, հերիք չի։ Այնա ջան, սրանը բարդության արցունքներ է։ Չէ՞ որ տղային բանավ ճանապարհ։ Հա, մամ ջան, ես էլ եմ շատ բարդ, որ եւ բարի բանավ ճանապարհ, բայց դա չի նշանակում, որ դու ամբողջ օրը լացինես։ Համար նայեք ինձ չի գա, որ դու լացես լինում։ Է, միչե մեր չեն, այն քաղցությունը չի ասում։ Ուսնես քո համար, ընդի կարի շարի տանեմ։ Հա, մամ ջան, շարի սաստի, որ էր տարի քու էր հաշճաշերը չեմ ուտել։ Գիտեմ, որ շատ կկարոտես, բայց ոչինչ, իսկական տղայ պտի ծառայի։ Հա, պտի ծառայի։ Հա, բա ոնց չէ։ Գնա, որ հայ մայրը միայն ուրախությունից լացի։ Գնա, որդի, որ հայ փոքրին կհանգիստ ունի։ Գնա, որ հայոց երկնքում միայն հրավարության ընդանոթի ձայնը լսվի։ Գնա, որ հայոց առավոտները խաղաղացվեն։ Աստված հետ պահապան, հայ զինվոր։ Թող Աստծո աչը ու մորը սիրտը միշտ պաշտպանեն քեզ, քեզ հետ լինեն։ Գնա։ Ցուցադրական ելույթներով հանդես եկան Գյուլագարագի կարատե մարտարվեստի խմբերի ներկայացուցիչները, իսկ երկրապահ կամավորականների միության պատանի ու երիտասարդ անդամները ելույթներից բացի մասնակցեցին պարգևատրման արարողության, նրանց շնորհվեցին զինվորական կոչումներ։ Դահլիճի առաջին շարքերում Գյուլագարագից այս տարի ծառայության մեկնած 27 զինվորների ծնողներն էին։ Միջոցառումը նաև հարգանքի ու գոհունակության արտահայտություն էր մայրերին, իրենց ավակներին հայրենասիրությամբ դաստիարակելու ու սահմանների պաշտպանության ուղարկելու համար։ Արձագանքը հուզմունքի ու արցունքների տեսքով ակնառու էր։ Տիկին Արմենուհին իր որդուն ծառայության է ճանապարհել բոլորովին վերջերս, զգացողությունները նկարագրել չի կարողանում, միայն նշում է, նման միջոցառումները ինչ-որ կերպ փարատում են կարոտը։ Դա միայն մայրը կասկա։ Սա բարերով չի ասվում, ոչ մի անգամ չես կարողանա պատկերացնել, մինչև դու ինքդ քո երեխուն չճանապարհես, դու չես իմանա դա ինչ սկսում է։ Դա բարերով չի արտահայտվում։ Եվ փարատում է, եւ հուզում է, եւ հպարտանում ենք, որ չենք անտեսվում։ Մեր համայնքի կողմից մեր զինվորներին դրամական պարգևատրում ենք արել։ Ճիշտ է, մեծ չենք կարացել անենք, որովհետեւ ասենք հնարավորությունը չկա, բայց կարող ունենա, որ իրանք անտեսված չեն։ Ես ցանկանում եմ մեր զինվորներին առողջություն, հաջողություն, որ անփորձանք վերադառնան իրենց տուն։ Միջոցառման ավարտին հյուրերն ու հանդիսականները իրար հրաժեշտ տվեցին բարեմաղթանքներով, որոնցից գլխավորը երկրին խաղաղությունն էր։ Հայմինե Յավրյան, Մհերթ Ադևոսյան, Մոլորակ, Գյուլագարակ։ Դարձյալ մարզկենտրոն ու դարձյալ միջոցառում նվիրված հայոց բանակի 25-րդ տարեդարձին այս անգամ միջոցառումն անցկացվել Վանաձորի առաջին դպրոցում։ Վանաձորի թիվ 1 հիմնական դպրոցում կազմակերպված միջոցառումը նվիրված էր ապրիլյան քարորյա պատերազմի զոհերին, ուստի ներկաները նախ մեկ րոպե լռությամբ հարգեցին այն անմահ հերոսների հիշատակը, ովքեր կյանքը չխնայեցին հայրենիքի պաշտպանության համար։ 18-ից 20 տարեկան պատանիներ, ովքեր հերոսի մահով ընկան ռազմիդաշտում, բայց անմահացան հայ ժողովրդի սրտերում և մեր երկրի բազմադարյա պատմության էջերում խոր հետք թողեցին։ Միջոցառումը նախաձեռնել էր դպրոցի աշակերտական խորհուրդը, իսկ մասնակիցները տարբեր դասարանների աշակերտներ էին, ովքեր մեկ առ մեկ անդրադարձան ապրիլյան հերոսների սխրագործություններին, սխրանք, որին հիրավի միայն ազգանվեր հայորդիներն էին ունակ։ Ցերեկույթը ապացույց էր այն բանի, որ ոչ ոք չի մոռացվել ու չի մոռացվի։ Մեր հերոս տղաների փառքը ապրում և կապրի սերունդների հիշողության մեջ։ Ես համարում եմ, ընդհանրապես հայ մարդը համարում է անկախությունից հետո սա իր համար ամենամեծ ձեռքբերումը, իր անկախության երաշխավորը, իր անվտանգության երաշխավորն է համարում բանակին, և կարևոր մյուս տոնը համարում եմ բանակի օրը, ոչ միայն ես, դա իմ ազգի տոնն է, որովհետև իմ ազգի սերուցքը, իմ ազգի հարուստ գենը, պահողը, պահպանողը, սերունդին հանձնողը գտնվում է սահմանին, երկիր է պահում, սահման է պահում։ Սրանք շատ կարևոր են ռազմահայրենասիրական դաստիարակության համար, հայրենասիրության համար, այնպիսի ոգևորություն կա դպրոցում,
եւ ուսուցիչ եւ աշակերտ այն պահակից բոլոր աջակցում են ամեն մեկը հոգու սակարտես թե տուրք լինի բանակին ոչ թե միջոցառման այլ դա տուրք լինի բանակին զինվորին սիրում ենք քեզ իմ հայ զինվոր պետք է երեխաներին դաստիարակել որպեսզի իրանք մեծանան եւ հայրենիքին աշանի զինվոր դառնան մեր զինվորների հիշատակը հարգելու իրենց նվիրված միջոցառում։ Միջոցառումը նաև նպաստում է ապագա զինվորների ռազմահայրենասիրական դասյարակության զարգացմանը ներարկում հայրենիքի պաշտպանը դառնալու վեհ գաղափարով։ Ցերեկույթի ընթացքում աշակերտները գնահատեցին նաև դպրոցի զինղեկ Արկադի Մարտիրոսյանի հայրենիքի պաշտպանության գործում ունեցած ավանդն ու սերունդների ռազմահայրենասիրական դասյարակության գործում անուրանալի վաստակը։ Հայրենասիրական երգերն ու ազգային խրոխտպարերն էլ վկայում են այսօրվա սերնդյան կոտրում կամքի ու հայրենիքին ծառայելու բարձր գիտակցության մասին։ Հայր Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ինչպեսին կլինի եղանակը, տեղյակի իմ գործընկերուհի Էռնա Անտոնյան, իսկ մեր լրազամբյուղն այսքանով սպառված է։ Կեսս հրաժեշտ եմ տալիս, մաղթում հաջողություն։ Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում փետրվարի 1-ին շրջանների զգալի մասում 2-ի գիշերը Վայոց ձորում, Սյունիքում և Արցախում սպասվում է ձյուն։ Լեռնային շրջաններում և լեռնանցքներում բուք ցածր հորիզոնական տեսանելիություն։ 2-ի ցերեկը 3-ից 5-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևմտյան շրջաններում 8 մետր վարկյան արագությամբ կլինի, 1-ին առանձին հատվածներում սպասվում է քամուշ գնացում մինչև 18 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը 2-ից 3-ը կնվազի 10-ից 15 աստիճանով։ Դաշիրում գիշերական տեսում է 12 ցերեկը մինչև 6 աստիճան ցուրտ, այստեղ ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ ձյան տեսքով։ Ալավերդիում գիշերը կանխատեսում է 7 աստիճան ցուրտ, այստեղ սնդի գիշերն առավոտյան ժամերին կգրանցի 3 աստիճան ցուրտ, իսկ գիշերը կնվազի 3 աստիճանով։ Սպիտակում գիշերը կանխատեսում է 11 ցերեկը մինչև 5 աստիճան ցուրտ, սպասվում է անպամածություն ճանապարհներին մերկասարույթ ցածր հորիզոնական տեսանելիություն։ Ստեփանավանում գիշերը կանխատեսում է 7 ցերեկը մինչև 4 աստիճան ցուրտ, այստեղ ողջերվա ընթացքում սպասվում են տեղումներ ձյան տեսքով։ Կենտրոնում գիշերը սպասվում է 9 աստիճան ցուրտ, Սնդիկիսյունն առավոտյան ժամերին կգրանցի 2 աստիճան ցուրտ, Վանաձորում սպասվում են տեղումներ կդիտվի անպամածություն։ Երևանում փետրվարի 1-ին սպասվում է ձյուն, 2-ից 5-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերն այստեղ կանխատեսում է 11 ցերեկը մինչև 7 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Դժվարանցանելի են Վարդենյաց Լեռնանցքը Սոտ-Քարվաճար ավտոճանապարհը, M2 ավտոճանապարհի Տիգրանաշենի և Դիլիջանի ոլորաններում, Սպիտակ Գյումրի, Սարավան, Զանգեր, Սյունիքի, Շիրակի, Գեղարքունիքի մարզերի ավտոճանապարհներին տեղտեղ առկա է մերկասարույց։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Սմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար աշխատաների գիրառման դեպքում բացի կցորդիչով ավտոմեքենաներից։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։